Ես հիշեցի անգամ, որ իմ ընկերներից մեկը մի երկեր գրել, որը ըստ էության չինացիների մասին է. Մեկ չինացի իրեն համար ձուկ էր բռնում առվակից հարմար, մոտեցավ մի չինացի ձեռքին դանակը հացի, լստեց ապը դիմացի, դարձան երկու չինացի իրենց համար, ձուկ էին բռնում առվակից հարմար, մոտեցավ մի չինացի, ասեց «Я из милиции», նստեց ապը դիմացի, դարձան երեք չինացի իրենց համար, ձուկ էին բռնում առվակից հարմար, մոտեցավ մի չինացի, քայլվածքով իր կանացի, նստեց ապը դիմացի, դարձան չորս հատ չինացի, չորս չինացի իրենց համար, ձուկ էին բռնում առվակից հարմար, մոտեցավ մի չինացի, իրականում վրացի, նստեց ապը դիմացի, դարձան հինգը չինացի, հինգ չինացի իրենց համար, ձուկ էին բռնում առվակից հարմար, ու սենց մոտարպես ես երկը մի ժամ ա տևում, բայց ես չէի ուզենա ձեր գլուխը հարթուկել այդ երկրով։